Գունան Գրիշայի Ավետիսյան, Պահեստազորի սպա։ Ծնվել է 1972 թվականին Մարտունու Մաչկալաշեն գյուղում, ունի 1 դուստր։ Մասնակցել է Արցախի ազատագրմանը, 20 տարի անմնացորդ ծառայել է հայրենիքին։ Որպես Պահեստազորի սպա մասնակցել է ապրիլյան քարորիային, 44-օրյա պատերազմին, մարտեր է մղել Վարանդայում, երկրորդ պաշտպանականում, նաև ծննդավայրում, վերջին զանգն անելով հոկտեմբերի 30-ին։ Մարմինը դուրս է բերվել նոյեմբերի 6-ին, պարգևատրվել է արիության մեդալով և մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։